Ողջույն բոլորին, ես այս պահին գտնվում եմ Միացյալ Նահանգներում, Կարմել քաղաքում, ողջունում եմ բոլորին, մեր հայրենակիցներին հեռավոր Հայաստանում, և մի փոքրիկ հետաքրքիր դիտարկում եմ ուզում ներկայացնել ձեր ուշադրությանը, իդեպ ուզում եմ ներկայացնել այս դիտարկումը նաև մեր քաղաքային իշխանություններին և ընդհանրապես ցանկացած բնակչի, որը որ կարծում եմ այն ինչ այս պահին կտեսնեք, օրինակ պետք է ծառայի լավ իմաստով։ Տեսնում եք օրանջ գույնի շենքերի վրա ցանցեր կան այնտեղ։ Ահա, խոսքս այս ցանցերի մասին է։ Շատերին մոտ իհարկե հարց գծակի, թե ինչ է սա, ինչու է ցանցերով պատված, տանիքի փոխարեն փաստորեն ցանցեր են, բացատրեմ։ Բանն այն է, որ երբ այստեղ սեփականատերը ուզում է շինարարություն անել, այսինքն ինչ-որ մի բան ավելացնել, տվյալ պարագայում այստեղ ավելացվում է տանիք, ինչպես տեսնում եք, և այստեղ նոր շինություն է կառուցվում այս հատվածում, տվյալ պարագայում ուրեմն արվում է ի սկզբանե այս ամենը ցանցով, ինչու արվում է ցանցով, որպեսի հարևանները, մոտակա բնակիչները հասկանան, թե իրենց խանգարում է այդ տանիքը, թե չի խանգարում։ Եվ երբ հասկանում են, որ չի խանգարում այդ տանիքը ոչ մեկին, նոր դրանից հետո արդեն կառուցվում է տանիքը։ Կարծում եմ հրաշալի սա դիտարկում է, կարծում եմ, որ շատ անհրաժեշտ բան է մեր քաղաքի համար, Երևանի համար, խոսքս այն կառուցվող և շենքերի, և սեփական տների մասին է, սա պարզապես էլեմենտար հարգանք է միմյանց նկատմամբ և իհարկե օրենք, որը գործում է այստեղ։ Չգիտեմ, ամբողջ Միացյալ Նահանգներում կա այս օրենքը, թե ոչ, բայց համենայն դեպս Կալիֆորնիայի այս փոքրիկ գողտրիկ քաղաքում, որն անվանում են Կալիֆորնիայի Արտ մայրաքաղաք, այս օրենքը գործում է։ Խնդրեմ, ես փորձեմ ավելի մոտիկից ցույց տալ այդ ցանցերը, ոչ մի դժվար բան չկա այստեղ։ Խնդրեմ, սա միակ տունը չէ, սա ուրիշ տուն է, և այստեղ արդեն տանիքը կառուցվում է, ցանցերը մնացել են, ինչպես տեսնում եք։ Նույնիսկ դարպաս կառուցելու համար էլի ցանկապատված է այս հատվածը, տեսնում եք, սա էլ ուրիշ տուն է արդեն, նույնիսկ այստեղ է հաշվի առնվում։ Այսքան է այսօր, սիրելի բարեկամներ, հետևեք իմ էջին, ամերիկյան հանդիպումներին, ուղեղ եթերներին, տեսանյութերին, լուսանկարներին, կարծում եմ այն դիտարկումը, որ այս պահին ձեզ ներկայացրեցի, պետք է որ հետաքրքրի մեր քաղաքային իշխանություններին և ընդհանրապես ոչ միայն իշխանություններին, այլ յուրաքանչյուր երևանցու և յուրաքանչյուր հայի։ Եկեք հարգենք միմյանց։ Ձեզ հետ Կարեն Քոչարյանն էր, հեռավոր Միացյալ Նահանգներից, Կալիֆորնիայից, Կարմել քաղաքից։ Կհանդիպենք։